Խուզարկություն եք անում։ Խուզարկություն ենք անում, արդեն ձերբակալված եմ։ Հասկացա, Ինչի համար եք ձերբակալել, կարող եք ասել։ Մնացած հարցերով դու միջանալ Դուք քննիչն եք, չէ՞։ Այո։ Գոնե պատճառը պարտավոր ասել։ Դիմել մամլո ծառայությունը, հոդվածը։ Չէ, մամլո հոդվածը ծառայությունը չէ, դու ձերբակալելուց։ Մենք ասել ենք ձերբակալվածին։ Ձերբակալվածին ասել։ Ձերբակալվածին ասել ենք պատճառը։ Հիմա տեսեք իմաստը սենց տանելու, որ հոդվածով են տանում։ Խուլիգանության երկրորդ մաս։ Հա, խուլիգանության երկրորդ մաս։ Ներքև սենյակ։ Հանգիստ, հանգիստ։ Հանգիստ հանգիստ Հիմա Չէ, մի վայրկյան, մի վայրկյան։ Փաստաբանը չի մտնում։ Չէ, ոչ մեկ չի մտնում։ Նարեկ, ինչ խուլիգանություն։ Որ բաժին եք տանում։ Ոչ մի բան, խնդալու Որ բաժին եք տանում, ասեք, որ փաստաբանները ներկայ Քննչական են տանում, քննչական։ Գլխավոր քննչական, Գեն, գեն, գեն ու փակել են։ Գլխավոր քննչական։ Գեն և փակել են։ Գեն, գեն։ Ձեզ բացատրեցին ինչ արարքի համար են ձերբակալում Նարեկին։ Մենք առավոտը սովորական արթնացել ենք, գիտեինք Իշխանն է, վազեց դուռը բացել, այտենց իրանք ուզում էին ներս մտնեն, ես չէի տեսել ովքեր են, մտածեցի տունը ուղղակի ուզում ներխուժեն, այտենց էի վախեցել, հետո որ ասացին ԱՀԱЦ-ից են, արդեն հանգստացա, Նարեկն եկավ, իրանց դիմավորեց, մենք արդեն սենյակում ենք եղել, իրենց հետ չեմ տեսել ինչ են անում։ Իսկ ինչքան ժամանակ էստեղ անցկացրեցին։ Ժամը 7:10-ից մինչև Իսկ ձեզ բացատրեցին, թե ինչ կոնկրետ ինչ արարք է վերագրվում ձեր ամուսնուն։ Ինձ ընդհանրապես ոչ մի բան, հետո դուրս գալիս Նարեկն ասաց, որ նույն հոդվածն է, որը որ նախկին անգամ բռնել էին իրենց։ Խուլիգանության, այսինքն։ Երևի, հա, նույնը խուլիգանությունն էր, չէ՞, հա։ Խուլիգանություն։